Ջոկի հրամանատար դիրքի ավագ սերժանտ Գալեմ Տերյանը կատարում է դիտորդների հերթափոխ։ Մշտապես հսկում առաջնագծում տիրող իրավիճակը, զեկուցում վերադասին ու հրադադարի պահպանման ռեժիմի խախտման դեպքում ձեռնարկում միջոցներ կասեցնելու հակառակորդի ոտնձգությունները։ Պաշտպանության բանակը հզոր է իր ամեն մի զինվորով, քանի որ այստեղ յուրաքանչյուրը հստակ գիտակցում է իր առաքելությունն ու պարտականությունների ողջ լրջությունը։ Մինչ զորակոչվելը տարբեր էի մտքերս բանակի մասին, ասում է Սամվելը, իսկ այսօր ինքս է բանակային ու անչափ հպարտ, որ ընդգրկված է մարտական հերթապահությանը։ Հիմա արդեն զգում ես, որ հայրենիքի պաշտպան ես ու լրիվ տարբերվում առաջվա մտքերից, ավելի հասուն ես սկսում մտածել, հասկանում ես ինչ հայրենիքի պաշտպանությունը։ Հայրենիքի պաշտպանությունը հենց առաջնային գծում կանգնած զինվորն է։ Ջոկի հրամանատարի պարտականությունների ու պատասխանատվության մասին խոսելիս սերժանտ Գալեմ Տերյանն ընդգծում է. Պատասխանատվությունը առաջնագծում կրկնապատկվում ու նույնիսկ հերապատկվում է։ Այստեղ հակառակորդից մի քանի տասնյակ մետր հեռավորության վրա զգում ես, որ հրամանատար լինելն այդքան էլ դյուրին չէ։ Բարոյահոգեբանական կայուն մթնոլորտ հոգատար վերաբերմունք միմյանց նկատմամբ մարտական բարձր պատրաստականություն ու հերթապահության պատշաճ կազմակերպում։ Շարքն այս կարելի է երկար թվել։ Փոխարենը Սամվելն այդ բոլորի առկայությունը ցունն է մատնանշում։ Ամեն զինվորի համար պատասխանատու եմ ստեղ ամեն հարցով։ Անում եմ այնպես, որ ցանկացած զինվորի համար լինի ուրախ, ժամանակ անցնի լավ, աշխուժ, իսկ ամենակարևորը ուշադիր մարտական հերթապահություն տանի։ Միջանցային լավ փոխհարաբերություններն ավելի են ամրապնդվում առաջնագծում, ասում են դիրքապահները։ Թշնամուն դեմ հանդիման պարզ գիտակցում ես, որ ծառայակիցդ քեզնից ոչ պակաս է ամեն գնով պատրաստակամ հայրենիքը պաշտպանելու։ Դիրքապահները տեղյակ են նաև տարածաշրջանում տեղի ունեցող իրադարձություններին, հանգիստ են վերաբերում Ադրբեջանի սպառազինմանը։ Մեր զրուցակցի խոսքով ոչ պատերազմ, ոչ խաղաղություն վիճակում զինվելը բնական է, սակայն հանգամանքը դեռ հաղթանակ չէ։ Արցախյան պատերազմի ժամանակ էլ գերազանցում էին մեզ, թե տեխնիկապես, թե քանակապես։ Այն ժամանակ մենք այդքան մեկ կայացած բանակ չունեինք, բայց հիմա ունենք արդեն կայացած բանակ ու միշտ պատրաստ ենք, որ ամեն վարկյանել պատրաստ ենք իշխանել ուզում, որ իրանք զենք առնեն կամ բան անեն, միևնույն է, մեր համար դա տարբերություն չի տալիս, որտեղ հայ զինվորի ոգի ունենք։ Ընտանիքի բարեկամների, ինչու՞ չէ, նաև սիրած աղջկա մասին խոսելիս Սամվելի մոտ կարոտն է արտանում, ու նաև կարոտի զգացումն է, որ ավելի է պարտավորեցնում սահմանապահին լինել աչալուրջ։ Տանը հանգիստ են, սահմանն իրենց հուսալի զավակին է վստահված։ Պարտանում եմ հենց դրանով, որ հայրենիքի պաշտպանն եմ ու լիքը շատ ընտանիքներ հանգիստ քնում են, կարողանում ենք մենք իրենց անդորը պահենք ու միշտ պատրաստ ենք ամեն վարկյան հետ մղել թշնամուն։ Ողջունում եմ բոլոր այն մարդկանց, ում ընտանիքներում սահմանապահ զինվոր կա, թող իմանան, որ ստեղ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ շատ հանգիստ է և ամեն վարկյան հանգիստ իրանք մնան, մենք ամեն վարկյան պատրաստ ենք կապ ավելի նրանց անդորը։ Նարեկ Սահակյան, Սամվել Սահակյան, օր։